Բարի երեկո։ Պարզվում է նախորդ շաբաթ Երևանում չափազանց հետաքրքիր միջոցառում է կազմակերպվել, որին մասնակցել են հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հոգեբաններ, ուսանողներ, լրագրողներ եւ այլն։ Միջոցառումն իրենից պայմանական դատ է ներկայացրել, իսկ դատել են ռասիզմին։ Հասկանում եմ, որ մի քիչ մարազմային է հնչում, քանի որ ռասիզմին դատել նույնն է, թե դատարանում բարոյական փոխհատուցում պահանջեց, ասենք փորացավից։ Բայց ամեն դեպքում մեր հայրից ոմանց կրեատիվ, այսինքն ստեղծագործ կամ այս դեպքում առաջագործ միտքն իրեն նարել է։ Եվ այսպես, դատավարության մասնակիցները իրենց պայմանական դատի համար հիմք են ընդունել երկու տեսագրություն, որոնցից մեկը եսիմում պատրաստած տեսահոլովակն է ադրբեջանցի ռազմագերիներով, մարտադաշտի կադրերով, որոնցում ադրբեջանցի զինվորների դիակներ կան եւ այլ, իսկ երկրորդը քիլդի մուլտֆիլմն է, որտեղ սուր, գրագետ եւ գեղագիտական առումով պրոֆեսիոնալ մակարդակով ծաղրի են ենթարկվում թշնամու զինվորականները։ Եվ ահա մեր պարոնայք դատավորները, որպես իրեղեն ապացույց են վերցրել երկու այդ տեսանյութերն ու սկսել քննարկել, թե ինչ վատն ենք մենք, որ այդպիսի բաներ ենք անում, ռասիստ ենք ու անհանդուրժող։ Եվ նույնիսկ որ պետք է փակել բոլոր այն կայքերը, որոնք նման տեսանյութեր են տեղադրում։ Մի քիչ հավակնոտ հայտարարություն է, քանի որ դժվարությամբ եմ պատկերացնում, թե ինչպես կարելի է փակել, ասենք YouTube-ը, այն էլ հիմնավորմամբ, թե հայերը ռասիստական բնույթի տեսանյութեր են տեղադրում։ Բայց վերանանք այս մարազմից ու այլ ավելի մարազմային պահանջներից, ինձ հետաքրքրում է, իսկ արդյոք սույն դատավարության նախաձեռնողներն ու մասնակիցները նույն կայքերում հաշվել են, թե քանի հազար ակնհայտ ռասիստական տեսանյութեր կան պատրաստված ադրբեջանցիների կողմից, եւ ինչու այդ մասին բառը անգամ չի ասվում։ Ի վերջո, պատերազմը իր օրենքներն է թերադրում, անգամ տեղեկատվական պատերազմ։ Եթե քեզ խփում են, դու ոչ թե պետք է կովիդ-ը ընդունես ու հայտարարես, թե քո մեջ գենետիկորեն ներդրված հանդուրժողականության չիպը թույլ չի տալիս պատասխանել թշնամուն, այլ գործես։ Եվ այս առումով, ուղղակի ապշեցնում եմ մարդկանց անհասկանալի հանգստությունը, որով նրանք դատում են մեր ռասիստական էության մասին, եւ մի բան այլ քննադատում մարդկանց, ովքեր իրենց վրա են վերցրել տեղեկատվական պատերազմի բավական բարդ առաքելության մի մասը, իրենց իսկ ուժերով, իրենց իսկ ռեսուրսներով։ Բայց ամենակարևորը, որ վաղը ադրբեջանական լրատվամիջոցները շատ հանգիստ կարող են վերցնել հայկական, կրկնում հայկական լրատվամիջոցներում հիշյալ մարզային դատավարության մասին պատմող տեղեկատվությունն ու ամբողջ աշխարհին այն ներկայացնել որպես ապացույց նրա, որ նույնիսկ հայերն իրենք են բարձրաձայնում, որ ռասիստ են։ Արդյոք նման գործելավոչն ու այդ կարգի միջոցառումները ավելի շատ հենց մեր հեղինակությանը չեն վնասում։ Պատասխանը կարծում ակնհայտ է։ Իսկ հիմա ամենակարևորի մասին։ Հիշալ այսպես կոչած դատավարությունից հետո ընդամենը մեկ օր անց Բաքվում մի երկրի մայրաքաղաքում, որի քաղաքացիների հանդեպ այդքան սրտացավ են մեր մի շարք հասարակական գործիչներ, հարձակում է իրականացվել հայ բռնցքամարտիկների վրա, որոնք մասնակցում են բռնցքամարտի աշխարհի առաջնությանը։ Ադրբեջանական կազմակերպություններից մեկի ակտիվիստները ներխուժել են մարզադահլիճ, որտեղ կայանում է առաջնությունը, եւ սկսել են քարեր եւ տարբեր իրեր նետել հայ բռնցքամարտիկների վրա։ Հայ հյուրախառն վիրավորական արտահայտություններ հնչեցրել նրանց հասցեին։ Իրադրությունը մի կերպ է հարթվել, մարզիկներն ու մարզիչները կարողացել են հեռանալ հարթակից, փառք Աստծո, իրոնցից ոչ ոք չի դուժել։ Միջադեպի կապակցությամբ ադրբեջանական պաշտոնական որևէ մեկնաբանություն չի տրվել, որևէ կարուս չի քննադատել տեղի ունեցածը, բնականաբար քրեական գործ չի հարուցվել եւ այլն։ Իսկ հարձակման կազմակերպիչները ակցիայից հետո շատ հանգիստ շփվել են լրագրողների հետ եւ մոտավորապես ասել, որ լավ էլ արել ենք։ Եվ սա բռնցքամարտի աշխարհի առաջնության ընթացքում։ Հիմա ուզում եմ հարցնել բոլոր այն հայ տոլերանտներին, որոնք արդեն ներվայնացնելու աստիճան անընդհատ նվնվում են, թե մենք տոլերանտ չենք, եւ որոնք հիմա էլ ավել են լպիրշացել եւ փորձում են ամբողջ աշխարհին համոզել, թե հայերը ոչ ավել, ոչ պակաս ռասիստ են, տեսեք ինչ տեսանյութեր են պատրաստում։ Մեր տղերքը գնացել են մասնակցելու մարզական միջոցառման, գնացել են բնականաբար առանց թշնամանքի, բայց նրանց քարկուցել են։ Հիմա ով է ռասիստ։ Մենք, որ ամեն անգամ գնում ենք թշնամու երկիր ու փորձում ընդամենը մարզական միջոցառման մասնակցել, թե մեր տոլերանտների պաշտպանած ադրբեջանցիները, որոնք ցանկացած հայի մեջ թշնամի են տեսնում եւ հարմար պայի փորձում հաշվի հարդար տեսնել նրա հետ։ Հիմա դրինձ ասա, ես ես մեր ցավորների ո՞նց իրեն, այդ բանդիտների, իրանք ինձ խփեն, ես իրանք իրեն։ Իսկ ամենավատը գիտակցելն է, որ վերը նշված չակերտավոր դատավարությունների կարգի միջոցառումները, որպես կանոն, կազմակերպվում են արտերկրի որոշ կազմակերպությունների տված գրանտային միջոցներով,
ավելի բարդ, ինչ որ մի կազմակերպություն հայտարարություն է տարածում, թե պատրաստ է, ասենք, մի 20,000 դոլար տրամադրել այն հասարակական կազմակերպության, որը ծրագիր կներկայացնի, ենթադրենք, Հայաստանում ռասիստական տրամադրությունների դեմ պայքարի վերաբերյալ, ու մեր գրանտասեր տղերքի ու աղջիկերքի դաստան վրա է տալիս. Բայց այդ 20,000-ը վերցնելու, իսկ այնուհետև էլ հաշվետվություն ներկայացնելու համար ապացուցել է պետք, որ գումարի կարիքն իսկապես էլ կար։ Իսկ դրա համար պետք է տպավորություն ստեղծել, թե հայերի մեջ ռասիստական տրամադրություններ կան, իսկ այդ տրամադրությունների դեմ բնականաբար պայքարել է պետք, իսկ պայքարի համար էլ բնականաբար գումար է պետք։ Եվ ստացվում է մի իրավիճակ, երբ հաստատի մարդկանց մի բազմություն է ձևավորվել, որոնք ամեն ինչի են պատրաստ, նույնիսկ սեփական ազգ-ռասիստ անվանելու, դրսից գումար կպցնելու համար։ Մի խնդրանք ունեմ, եղբայր։ Այդ որ երկում ես, Նինար։ Նինա։ Ապրես։ Այն վերջի բանկի վրա, որ ասում ես Նար։ Կարող ես մտ պապազել։ Ինչ անել։ Պապազել։ Եվություն ասիք, ինչով ակալ կանդակա։ Մսո։ Սեզ լավա։ Շատ։ Իմիջայելուց հետաքրքիր զուգադիպությամբ Ադրբեջանի իշխանությունները նախորին մեր Լևոն Արունյանին երաշխիքներ են տվել, որ եթե նա համաձայնի Բաքվում մասնակցել շախմատի աշխարհի չեմպիոնի հավաքնորդի մրցաշարին, ապա իրենք կապահովեն մեր տաղանդավոր շախմատիստի անվտանգությունը։ Հիշեցնեմ, որ մայիսին Կազանում կայացած համանման մրցաշարն իրականում պետք է կայանար հենց Բաքվում, բայց քանի որ Լևոնը հրաժարվել էր գնալ Բաքու, մրցաշարը տեղափոխվել էր Կազան։ Հիմա հարևաններն էլի Լևոնի ուզում են Բաքու կանչել, ու Լևոնը ամենայն հավանականությամբ էլի չի գնա, լավ էլ կանի։ Ну, будете у нас на Колыме. Будете у нас на Колыме, милости просим. Нет, уж лучше вы к нам. Բայց դատավարությունը լավ գաղափար էր ցնցող դատավորներով ու բանով։ Ուղղակի հիշեցնեմ, որ ֆուտբոլում, օրինակ, երբ հանդիսատեսին դատավորի գործողությունները դուր չեն գալիս, նրանք բաներ են ասում, որոնք դատավորի ականջին հաստատ այնքան էլ հաճելի չեն լինի։ Ես ֆուտբոլ սիրում եմ, չակերտավոր դատավորների գործողություններն էլ մեղմ ասած դուրս չեն գալիս։ Հետևություններն ինքներդ տարեք։ Առողջ եղեք։